Ժողովուրդ, այնքան սիրուն տեսարան է, չեք պատկերացնի։ Բոլորիդ էլ շնորհակալ ենք ձեր ներկայության համար։ Իմ սիրելի լեննականցիներ, իմ սիրելի գյումրեցիներ, իմ սիրելի Շիրակ աշխարհի ներկայացուցիչներ, փոփոխության ավետիսը հասել է Շիրակի մարզ։ Այս փոփոխությանը մենք սպասել ենք երկար տարիներ։ Մի քանի օր առաջ այս ամբիոնից, շատ ավելի փոքր ամբիոնից, Մարտա 1-ը ելույթ ունեցավ ու նշեց, որ այսուհետ Գյումրին լինելու է իր վերահսկողության տակ։ Ինքը մտածելու է գյումրեցու ու Գյումրիի մասին։ Բայց այս մարդը 8 տարի քարը քարին չի դրել Գյումրիում ու Շիրակի մարզում։ 8 տարի մի հատ աշխատատեղ չի ստեղծվել։ Ու այսօր եկել են տխուր դեմքով, ոչ իրական, ոչ մաքուր, ոչ բարի սրտիկներով փորձեն ձեր սիրտը շահեն։ Բայց ես վստահ եմ, ձեր ցավը տանիմ, դուք կատարել եք ձեր ընտրությունը, դուք ճիշտ ուղու վրա եք։ Իմ ամենամեծ խնդրանքս ձեզի, որպես գյումրեցուի, որպես վաղամեռիկ Մխիթարյան Աշոտի որդի, գնացեք ընտրության։ Այս ընտրությունից կախված է մեր բոլորի ապագան։ Այս ընտրությունից կախված է այս իմ դեմը, այս ամբողջ հատվածում գտնվող երեխեքի ապագան։ Ժողովուրդ, մենք մեր սերունդներին պատասխան ունենք տալու։ Հայը պիտի մնա հայ։ Հայաստանի Հանրապետությունում պիտի ապրի, պիտի արարե մենակ ու մենակ հայը։ Ամսի 7-ին բոլորս միահամուռ կերպով գնում ենք մեր ընտրատեղամաս, կատարում ենք ճիշտ ընտրություն։ Իրականում մենք երկու տարբերակ չունենք, ժողովուրդ։ Մենք ունենք մի հատ տարբերակ։ Ես վստահ եմ, թասիբով գյումրեցին, թասիբով շիրակցին, թասիբով հայը շատ լավ կհասկնա։ Մենք ունենք մի տարբերակ, ու այդ տարբերակը ուժեղ Սամվել Կարապետյանն է։ Փոփոխության համար, համար 3։ Փոփոխության համար, 3։ Փոփոխության համար, 3։ Շնորհակալ եմ շատ։